Ազգային ժողովի առաջկա քարերայի օրակարգում ընդգրկված է նաև արտոնագրային հարկի մասին նոր օրենսդրական նախաձեռնությունը։ Կխնդրենք ներկայացնել ձեր դիտարկումները այդ օրենքի նախագծի վերաբերյալ։ Ինչ է դա, ինչ է իրենից ենթադրում, ինչ նոր իրավահարաբերություններ է ստեղծում։ Նայեք, ինչոր չափով մի բառ է փոխվում, կոչվում է հարկ կամ վճար, հա, որ նայես նույն մոտեցումն է, նույն գաղափարն է, մարդ պետք է ինչ-որ գումար վճարի ստանա թույլատրություն գործնեությամբ զբաղվելու խնդրին։ Իմ համար մի քիչ անհասկանալի է իրականում մնացած փոփոխությունները, որտեղ եթե ուղղակի բառը փոխվեր, դեռ ընկալումը հանգիստ լիներ, որ լավ փորձում ենք բոլոր դաշտը ձևավորենք մեկ բառային օգտագործման խնդրի մեջ։ Այնուամենայնիվ դրա հետ միասին կան փոփոխություններ, որոնք մի ըստիս շատ բարդացնում են օրենքի կիրառումը, եւ դրա հետ միասին ոչ այնքան բարենպաստ իրավիճակում են հայտնվում հենց մարդիկ, ովքեր որ մտնում էին վճարների, այդ արտոնագրային վճարների դաշտի մեջ։ Առաջարկ են անում, որ տեղական ինքնակառավարման մարմինները այդ հարկերի խնդիրները, ինչով ըստիս ավելին է բարդացնելու մեխանիզմը կամ համակարգն է բարձրացնելու են իմաստով, որ այսօրվա դրությամբ հարկային մարմիններում բոլորը գիտեն, մեխանիզմը կա, աշխատում է, լավ է, վատ է, ինչ-որ չափով, եթե նայում ենք այդ հարկային տեսակը իր բաժինը, որը շատ փոքրիկ է, քիչ է ընդհանուր կշռումը, բայց գոյություն ունի, չնայած տարեստարի նվազում է, եթե նայենք 2013 թվականին եղել է 180 միլիոն դրամ ընդհանուր հավաքած, 2014-ին արդեն միայն 50 միլիոն դրամ է, իսկ հիմա մի քիչ էլ բարձրացնելով ըստիս ինձ թվում է մարդկանց ավելի բարդ վիճակի մեջ է դնելու, որովհետև եթե իրենք սովորել են, որ պետք է գնան, ասենք մեկ անգամ այդ վճարեն, 6 ամիս հանգիստ աշխատեն, ապա հիմա դառնում է պետք է գնա այլ տեղ, մարդիկ ասում են վճար, հասկանում են, որ վճարում են, եւ նրանից հետո չկա որևէ ավել բաներ ասելուց հետո, հա, վճարեցի, կարթուղտս, ես իմ գործնությունս անում չեմ ուրանք, որ այդ մարդկանց եկամուտը երևի օրական 2-3000-ից ավել ինչ-որ չափով չի զարգանալու, մարդիկ են, որոնք փորձում են իրենց կենց մի կերպ իրենց, այդպես ասած, հա, պահպանեն իրենց ապրելու հնարավորությունները, իսկ հիմա եթե պետք է նոր մարմին վերցնի հաշվառի, նշանակում է նոր հաշվառման մեխանիզմ, նշանակում է նոր մարդիկ, նոր այցելություններ, նոր ինչ-որ չափով անհանգստությունների խնդիր, չմոռանաք, որ մեր իրականության մեջ և մեր մշակույթի մեջ որևէ մեկը չի սիրում, երբ որ գալիս են և հաշվառում են և հարցեր են բարձրացնում, ինչը նշանակում է, որ կարող ենք մենք դրանով նույնիսկ նպաստենք, որ այդ մարդիկ սկսեն հոգնելը, աշխատելու տեղը և մի բան նպաստելու, զարգացնելու տեղը, ավելի շատ այցելություններ ունենան, ինչ-որ հաշվառման, թղթեր տրամադրման և այլ բաների համար, թեթևացնելու տեղը ըստիս այսօրվա տնտեսական իրավիճակում ես ավելի շատ բացասական կողմեր եմ տեսնում բարդացնելու և այլ մեխանիզմներ անելու, հատկապես որ այդ գումարը այնպիսի մի գումար չի, որտեղ մենք պետական բյուջեի համար պետք է ասենք մեծագույն նշանակությունն է ընկնում։ Օրենքի նախագծի հեղինակները նշում են, որ իրենք ավելի չեն վատացրել վիճակը, այլ ընդհակառակը ավելի լավացրել են։ Ցուցակը, ում վրա պետք է տարածվի նոր օրենքը, չին լայնվել, մասնագիտությունները չեն ընդլայնվել, հարկը որպես հարկատեսակ գումարի չափը չի ավելացել, ընդհակառակը սահմանվել է վերին շեմ, մի խոսքով ամեն ինչ արել են, որպես այդ մարդկանց վիճակը բարելավի։ Այսինքն դու կտում ես, որ ամեն դեպքում այդ վիճակը չի բարելավում։ Եկեք նորից նայեք, թերապես որևէ օրենք, որ եղել է ազգային ժողովում, հատկապես տնտեսական և հարկային, որ քննարկվել է անցած 3 տարվա մեջ, միշտ է կարարությունը ասել է, մենք արել ենք սա բարելավման համար։ Բայց երբ որ նայում ես հաջորդ տարվա հաշվետվություններին և վիճակագրությանը, պարզվում է վիճակը ավելի վատացել է հավաքագրման իմաստով։ Այստեղ է գալիս այդ խնդիրը։ Եթե փորձում եք բարելավեք, նոր ադմինիստրատիվ այդ աշխատանքների խնդիրները ինչի համար է պետք։ Եթե այդ մարդիկ աշխատում են, խրախուսման խնդիրներով է պետք բարելավել։ Ի վերջո բարելավման իմաստով անելով մարդկու մոտ գալիս է մի ձևավորված համակարգից անցում դեպի մյուս։ Ես հասկանում եմ, երբ որ տնտեսության բարձր աճ է տեղի ունենում, այլ խնդիրներ են գալիս, բայց երբ որ այդ մարդկանց մոտ այնպես էլ նայում ես, անկում է տեղի ունենում, ինչին ավելին բարձրացնել,
ես կտե հասկանայի բարելավում, եթե ասային, որ լավ գիտեք, այնուամենայնիվ մեր այդ 50 միլիոնը այն գումարը չէ, որը այսօրվա դրությամբ մենք շատ պետք է մտահոգության խնդիր լինի, եկեք օրինակ չորչապով նվազեցնենք իրենց աշխատանքը, հա, թույլ տանք 1 տարի էլ առանց որևէ վճարի աշխատեն, թող կայանան հաջորդ տարվանից մենք ինչ-որ բան կանենք, ես կասեմ բարելավման մեխանիզմներ է գալիս։ Հաշվառման խնդիրներից ելնելով, երբ որ նորից ասում են, եկամ ցանկ են ավելացրել, որ պետք է աշխատեն, բա ասենք մեխանիզմը, որ ունես արկայի մարմիններ, որոնք լավ վատ աշխատում են ինչ-որ իրենց մեխանիզմները, տեղական ինքնակառավարման մարմիններում հարկային ինչ-որ խնդիրներ լուծելը ես հլը չէի պատկերացնում, չէի մտածում, որ դրանով այդ մարմիններին առանց իրենց ֆինանսական հնարավորությունները մեծացնելու, առանց իրենց կարողություններին ինչ-որ վերապատրաստման երկար ժամանակ անցկացնելու իրենց վրա նոր ֆունկցիաներ ձևավորեն։ Միգուցե մեծ քաղաքներում դա ավելի հեշտ է լինելու, բայց մնացած բաները դու չես կարող մեծ քաղաքի համար առանձին օրենքի խնդիր անես, չգիտեմ, ունենք 1900 քանի համայնք, ուրեմն բոլոր համայնքներում այդ մեխանիզմները պետք է աշխատեն, արդյոք ունենք բոլոր համայնքներում այն թաղապետարանների խնդիրներ կամ գյուղապետարանների խնդիրները, որոնք ունեն համապատասխան պրոֆեսիոնալ մարդիկ, որ միանգամից կարող են աշխատել։ Եթե նույնիսկ 1 շաբաթով, 2 շաբաթով, 1 ամսով դու պետք է պետությունը ռեսուրս ծախսի, որ իրենց վերապատրաստի, այդ ռեսուրսը որտեղից է լինելու, ասում ենք այնպես էլ դժվարանում ենք նույնիսկ այս տարվա բյուջեն կատարենք, ցանկացած նոր բանը փոփոխությունը բերելու, ու եթե նույնիսկ դրական փոփոխություն պետք է, պետք է երկար բացատրել և աշխատել, ըստիս որևէ ձև մենք երբևէ չենք աշխատում, ես ամեն անգամ հանձնաժողովում տարբեր օրենքների հետ կապված այդ խնդիրը միշտ եմ ունենում, արդյոք ոլորտի մարդկանց այդ աշխատելը, արդյոք մի քանի ամիս իրենք արդեն գիտեն, որ այսպիսի փոփոխություններ ունենալու, արդյոք իրենց այդ աշխատելը, որ վաղը ինքը արդեն երբ որ գա, հարկայնում ըլնելու է համապատասխան, չգիտեմ, փաստաթղթի ձևը, կամ ինքը հասկանալու է, որ մեկի սենյակը մտնի, ինչ անի, օրինակ, եթե առաջ պետք էր 5 սենյակ մտնել, հիմա մի սենյակ է մտնել, իր աշխատանքը բարելավել է, և ինքը դա պատկերացնում է, ասում են աշխատում են, բայց մենք ինքներս տեսնում ենք, թե ինչպես էր ելնում, օրինակ, չգիտեմ, այն փոքր երմիջին բիզնեսի համար կամ իրենց ներկայացնել առևտրականների համար խնդիրներ, ասում էին, բայց հետո վերջում գալիս էր հարկը վճարելու ժամանակ, պարզվում էր փաստաթղթի ձևը մշակված չի։